Մի հատ Ստիվ Ջոբսը հայտնի խոսք ունի, չգիտեմ, տեսել ես այդ վիդեոն, թե չէ, որ պատմում է ոնց էր ինքը 15 կամ 16 տարեկան, երևի քեզնից մի քիչ մեծ։ Կոլայի շշերը հավաքում, տանում, ծախում։ Չէ, այդ մենք ենք անում, որ PlayStation խաղանք։ Զանգում է բանին, Hewlett Packard-ին, այդ HP կոմպյուտերները գիտես։ Ու ասում է՝ ես Ստիվ Ջոբսն եմ, ձեր կոմերն եմ ապրում, Սիլիկոնային հովտում, ուզում եմ համակարգիչ հավաքեմ, ինձ որ խնդրեմ մասեր կուղարկեք, ու ուղարկում եմ։ Մի քիչ կարող է սխալ պատմեցի, բայց իմաստը որ ինքը հեռախոսը վերցրել է, զանգել է ու իրան օգնել են ու հենց իր ասածն է այդ էր, որ մեկ-մեկ պրոստը պետք է մարդկանցից օգնություն խնդրել։ Դա շատ լավ։ Կամ հարց տալ։ Հա, հա, ես շատ ուրախ եմ, որ քո մոտ տենց լավ ստացվում է այդ։ Տենց որ տենց է շարունակի։ Շարունակում եմ։